Որքան գումար է անհրաժեշտ մեր քաղաքացիներին բարեկեցիկ ապրելու համար։ 2 ամսով ընտանիք 150,000 պետք է։ Ընտանիքի անդամները գոնե ամենաքիչը 400-500 դոլար համարժեքով պետք է ստանան, որպեսզի կարողանան նորմալ ապրել։ Գոնե մեր 150-300,000։ Դե դրսից ես եկամուտ եթե չստանայ, բնականաբար աշխատավարձով հնարավոր չէ ապրել։ Լավ հարաբերական է։ Հիմա եթե դուք հարուստներին էլ հարցեք, վտաստատկի այտենց լավ ապրողին էլ էլի կասի չի բավականացնում։ Կան նաև երևանցիներ, որոնք լավ ապրելը չեն համարում միայն օրվա հացի խնդիր լուծելը, ըստ նրանց Հայաստանում լավ կյանքի գինը հստակ է։ 1 միլիոն դրամ։ 1 միլիոն դրամով ես նորմալ կապրեմ, արձակուրդել կգնամ հանգստանալու։ 1 միլիոն։ Ահա, այ ինչի վրա դա ծախսեք հիմնականում։ Ուրախ բաների համար։ 4 միլիոն դրամ։ Ապրուստ, թաքուստ, մեքենա բնականը։ Իսկ այս քաղաքացին իր լավ ապրելու գինը հաշվել է լումաներով։ 127,650։ Մեր համակարգացիներից շատերի համար էլ լավ ապրել նշանակում է հանգստանալ այնտեղ, որտեղ ցանկանում են։ Շրջագայցին աշխարհով մեկ, որը փորձում եմ հիմա ինձ զրկելով որոշակի գումար խնայել, որպեսզի անգամ դուրս գնալա դժվար մեզ համար մի քիչ խնդիր է, էլի։